Աննայի ձեռքի ամուսնական նոր մատանու հետ արդեն անբաժան է նաև նոր սպիրտի տարան, ձեռքերն է վիրուսներից ախտահարում։ Դիմակը չնայած մի ամիս առաջ էի գնել, օգտագործում ենք, ամբողջ օրը այսօր Մանավանդ կլինիկայում ենք եւ այլն, մենք օգտագործում ենք։ Ծննդյան օրվան ամուսինը որոշել էր Հռոմ ճանապարհորդություն նվիրել կորոնավիրուսի տարածումից հետո, հիմա կասկածում են։ Տոմսերը չեղարկելիս էլ փոխհատուցում չեն ստանալու, օկոստերի պայմանն է։ Հնարավոր է մենակ փոխել օրը ժամկետը, բայց նույն գիննա գալի, ինչ տոմսերի գինը, հիմա անիմաստ է լինի։ Նորապսակ զույգերի նման զգույշ լինելու կոչ արեց նաև Իտալիայում մեր երկրի դեսպանությունը, առավել եւս որ Իտալիայում փակեն բոլոր տեսարժան վայրերը, թանգարաններ, կինոթատրոններ, իսկ վիրուսակիր կարմիր գոտում արգելված է մարդկանց ելումուտը, դադարեցվել է գնացքի կայարանների հանրային տրանսպորտի աշխատանքը։ Իսպանիան հետ կապ է հաստատել Հայաստանի շուրջ 100 քաղաքացի, որոնք հիմնականում զբոսաշրջիկներ եւ ուսանողներ են։ Պետք է նշել, որ Հայաստանի քաղաքացիների հետ բարեբախտաբար որևէ արտակարգ դեպք չի արձանագրվել։ Քաղաքացիները ինտերվել է հնարավորինս համապարփակ տեղեկատվություն տվյալ պահին Իտալիայում տիրող իրավիճակի վերաբերյալ։ Զբոսաշրջային ընկերության տնօրենն էլ ասում է, աշխարհի վիրուսներ շատ է տեսել, պետք չէ ավելորդ տեղը զգույշ լինել եւ չեղարկել այն ուղությունների թռիչքները, որտեղ պաշտոնապես վիրուսի վտանգ չկա։ 4 թռիչք շաբաթ եկան իրականացվում է միջինում 500 ուղևոր տեղափոխելով, եթե պետությունը հարմար չի քթել եւ ելնելով իրավիճակի վերլուծությունից վստահեցրել է իր երկրի ժամանող զբոսաշրջիկներին, որ վիճակը վերահսկվում է, այս պարագայում զբոսաշրջիկի անձնական որոշումն է օգտվել կամ չօգտվել այդ թռիչքից։ Զբոսաշրջային ընկերության ղեկավարը նաև ասում է, եթե նույնիսկ զվարթնոցում լոուքոստերը ներկայացուցիչ ունենար, միևնույնն է, կայքում ամեն ինչ մանրամասն գրված է։ Երբ որ ուղևորը գնում է ավիատոմսը, առաջին հերթին նա ծանոթանում է պայմաններին, քանի որ ավիատոմսը պայմանագիր է ուղևորի եւ ավիափոխադրող ընկերության միջեւ։ Մինչև Աննան եւ Գարիկը կկողմնորոշվեն առանց փոխհատուցման հրաժարվել ճանապարհորդությունից, մյուս զգույշ ճանապարհորդների ճամպրուկում էլ բժշկական դիմակների տեղեր են պետք։ Իտալիայի դեղատները ինքնաթիռների չվարտներից արագ են դատարկվում։ Լիլիթ Հարությունյան, Հովհաննես Քյոսեյան, Լուրեր։